Օրերս Լոռու պարեկները Վանաձորի Նարեկացու փողոցում ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության տարոնի բաժին են տեղափոխել 23 եւ 25 տարեկան երկու երիտասարդի։ Նրանց տեղեկություններով երիտասարդները Վանաձորի տարբեր թաղամասերում թմրամիջոցով փաթեթներ էին տեղադրում։ Կրտսերի մոտ մեթամֆետամինի նմանվող զանգված կար։ Ըստ նրա, դրանից բացի իրացնելու նպատակով Telegram-ով ձեռք էր բերել նաեւ 10 գրամ շոկո թմրամիջոց։ Երիտասարդն այն փաթեթավորել էր ըստ չափաբաժինների ու տեղադրել Վանաձորի տարբեր թաղամասերում։ Նա նաև իրավապահներին է ներկայացրել արդեն իսկ տեղադրած շոկո թմրամիջոցով 6 փաթեթ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվածները ներկայացվել են տարածքային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։